Հարգելի ես բարներ Հովնաձեթ եւ Ռազմիկը։ Բարև բոլորին։ Եվ այսօր թույն բան ենք մտածել, քանի որ արդեն հոգնել ենք Սիրից, հաս ուզնակ այդի, մենք հիմա կգտնենք մի հատ ռանդոմ ռսի կամ հայի եւ կուզենանք այդինը Իրանից ու գոնկական ենք։ Ով կրի գոնկեն կստանա 2 ռուլետկա։ Մեկը կբացի հաղթողը, մեկը պարտվողը, բայց պարտվողը ինչ բացի ինձ ստանա, կտա հաղթողին։ Այդ ռուլետկից ինչ ընկնի։ Այ դա դաժ մտածում եմ կրկնա պատկի, то есть это 2 մի հատ ավտո ընկնի, պետք է 2 ավտո տա հաղթողին, բայց կնայենք լավ է։ Вобщем, Ռազմիկ, դու պատրաստ ես։ Конечно։ Բայց մի սկսենք, մի հատ թույն բան եմ մտածել Ռազմիկը, ժող։ Եթե այս վիդեոն ձեր դուրս շատ գա, չեմ ասի տեն լիքը լայք, գոնե, գոնե, եթե այնպես բան ենք անելու, որ մինիմում պետք է 2000 լայք հավաքենք։ Եթե այս վիդեոյի տակ 2000 լայք հավաքվի, մենք հոստանում ենք, որ Ռազմիկի հետ վիդեո ենք անում, ոնց մենք ելում ենք դուրս, իսկական կյանքում վիդեո ենք էտե անում, գալիս ենք մի հատ ռանդոմ ճուժոյ մարտու, մոտիկանում ենք ու ասում ենք, ախպեր, մի հատ այդիասը։ Այդ այդին որ ասի, այդ ավտոներով գոնկական ենք։ То есть, նույն վիդեոն ա դրուս գալիս, բայց հարցնում ենք ոչ թե խաղցողին, նամ այսկում էլի, ոչ թե իգրոկին ենք հարցնելու, այլ իսկական մարդու դրսից։ Так что, եթե ուզում եք տենց վիդեոը լինի, ժողջան, անպայման լայքեր դրեք եւ բաժանորդագրեք, որ անկա չբացնակ, որովհետեւ տենց վիդեոը հայկական ու ռուսական ուտումն ու մենք, որ ես օրինակ вообще կյանքում չեմ տեսել, որ մարդ դուս գա ու այդի հարցնի, դա շատ քնդալու կլինի, ու ինձ թվում է շատ ստիդնի։ Ես օրինակ տենց, ну, չեմ սիրում։ Ես մի քիչ շատ ամաչկոտ մարտեմ, դրա համար ինձ թվում է շատ քնդալու կստացի, թե ոնց եմ ես գնալու ու մարտուն հարցնելու տենց ապուշ բանով։ Ես ամեն օր տենց բաներով եմ էլի զբաղվում։ Ռազմիկին է թեշտ գնի ամեն օր գալի է թվում դնում ասում այդի դու։ Ասում այդի ասա բրա։ Այդի եմ առնում։ Աս բարի վես Ռազմիկն եմ, հատ այդի կասես։ Ոբշե ժողջան, տենց բան անպայման լայք եք եւ չմարակ որ մենք համենք նամալ սկրոլ պլեյ ստեր կապ իմ պրոմոկոդը հովո, որ ձեզ կտա լիքը փոք եւ ես հիշեցնում որ դեկտեմբերի 30-ին ես անելում քարակություն ամնա թանգնոց ավտոն 20000 ռուբլիանոց։ Եթե դուք ուզում եք այդ ավտոն գրեք, ուղղակի պետք է գրեք իմ պրոմոկոդը եւ հասնեք 3-րդ լեվել։ Ու դեկտեմբերի 30-ի ուղղետը չբաց թողնակ։ Вобщем-то, գնացինք։ Всё, Ժողջան, հիմա ասում ենք, հիմա պետք է Կիրիլը ասի թիվ, պրոստ մի հատ ռուսա 20000 տվել եմ, ասել եմ որ թիվ ասի։ Всё, գնաց, ещё раз Прозанова։ Հիմա ինքը պետք է արդեն բացատրի ինչ պետք է անի։ 3 ասեց։ Ещё одно. Так, 3 է դա իմնա, առաջի ռաունդի ավտոն իմս 3 կլինի, 3, քո ավտոն կլինի 5։ Okay. Всё, 3-ը 5-ը արդեն մինուս, 3 5 օյոյո։ Հիմա երկրորդ ռաունդը, Ժողջան, արդեն 4 թիվ մնաց, 2 թիվ պետք է ասի, առաջին իմնա, երկրորդը Ռազմիկինա։ 2000 years later. Ռազմիկ, պատրաստ ես։ Դե давай, առաջի ավտոները ինքը ընտրել է այսենց Ռազմի ջան։ Ասել է Ախպե ջան, 3 ու 5։ Այդի նշանակում ես պետք է ծնվածնեմ 603 երրորդ ավտոն, իսկ դու 415 երրորդ ավտոն։ Давайте ծնվածնենք, նայենք թե ինչա։ Так, ես 603 415 415, այո, 5 երրորդ տնա քոնը։ Օ դա։ Ինչա ապուշ տնա։ Ես գիտեմ այդ ինչա։ О! Lamborghini Vese Audi Route. Երկուսնэл մոշանկեր, մոշ։ Բայց դա սարգիլ է, մոշը։ Так, գլամի վարկ, անամի վարկ։ Իշացնեմ ժողովուրդ, թող հաղթի ստանում ռուլետկա։ Так, օքեյ, օքեյ։ Ես կարողանալ եմ։ Բայց ես նոմա դու գրեցի, ախպե ջան, Lamborghini ոնց կակրվի խոսքի, ես իմիջ Audi-ն։ Չնայած Audi-ն է լավ ավտո։ Ինչ Audi չէ։ Չնայած հարգ ավտո Audi-ն է։ Հետաքրքրությամբ այս պրոսը ազգան իմանանք։ Հիմա նայեք Ժողջան, ում ավտոն ռազգոնով ավելի արագ կլինի, էդի կլինի ձախկոմը։ Ումը մի քիչ կամած աչք չակրակ։ Ոբշեմ, ով ավելի արագա կլինի աչքոմը, որ գոնե մի քիչ պրիվիլեգիա ունենա։ Պատրաստ ես, հիմա էսի պրոստը ռազգոնը ստուգում։ 1 2 3։ Յո։ Լավ է։ Չես փաստում ճիշտ ասա։ Ինա տարեցի որ ստեգա։ Ահա, դատակ եմ արել։ Չես, չես, դա մտքով սանցել էր ես ու տենցանել, բայց ասա չես շատ քրիսական բան այդ։ Չելա բան եղավ, իսկ այնպես էս այստեղ հակա էս տրատուարին, էս բորձուրին կպա։ Լավ, արմիատել ազգոնը իմանակում նարա, կսատքի 1 2 3։ Օրո, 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 համարյա նույնն է։ Մի քիչ շուտ արեցի, մի քիչ շուտ, լավ, դքած արի դու տեկանգնի։ Всё, я стараем кайнуть. Քանի круг, արի 2 круг անենք։ 2 круг, հա, давай, մի круգը շատ քիչ այն ստումա։ Ու սկսենք արի, որտու՞ սկսենք, սկսենք ու ստեղ։ Արի, սկսենք։ Այ, այ, молодец, молодец, май мысли читаешь. Всё, има F7 там сохом есть. Для более кинематографичности. Ну что, Доминик, последняя гонка. Патрастем. Хаш мич верека. Мег. Йоргиус. Ерек. Газы, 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 газы. Ինչ արի։ Տորմուս տվիր տիպը։ Չէ, մի քիչ ուշ պրոստը գաստեր։ Որպես ինչ վախնալու գոնկիկ են։ Նա տուրշ արկեն կծխվես։
Ա, ճիշտ է, չէ՞։ Դա կարո պավորոտները, աուդի պավորոտը կան է լավը։ Ռուսիկա Դամինիկին բաները սովորի։ Երկրորդ, ա, չէ, աչքիս էս մեկը կրեմ։ Արա, էս ի՞նչ ապուշավտ է, ընկեր։ Պավորոտ չունի վաբշե։ Լավ է, լավ դե, դե պրինցիպի առաջ ռաունդը կայիր, բայց ռուլետկայի 20%-ը ճեպներս է շողը։ 33, մաթեմատիկայից վատ է աչքիս։ Լավ, լավ, ես մեկը կկտրեմ եմ, թե սկսեմ սխալ։ Ժողովուրդ, ռուլետկայի 33%-ը ճեպներս։ Ահ, դիշ, մաթի մոտ սախկա։ Так, նայ, ռազիկ։ Երկրորդ ռաունդ։ Նայ։ Ինքը ընտրել է այդ Կիրիլովը 3 ու 1, այդ նշանակում որ դու պետք է ծնվածնես։ Բանենարմալ ես ասեմ բաժնորդներն է ընտրել, բայց ես միշտ Կիրիլ եմ ընտրում։ Ես միշտ Կիրիլ։ Դու պետք է ընտրես 547 ID-ն, իսկ ես պետք է երրորդ ID-ն, դա ստացվում է 488-ը։ Так, հել մի հատ ասա իմ ID-ն։ 547 547 Ես 488, դա ինձ միաժամանակ 1 2 3, հալավ։ Ես Tesla Mobile, ես իջարա։ Արդյո՞ք սպասի, սպասի։ Так, լավի վարկե, что-то какая-то ошибочка вышла, чудюга. Почти 488-а գրած, դու ես տվել ինձ այդ ID-ն։ Չի ավտո, ես իս ավտո չի։ Չէ, ասեն չեն կարող ժողովը նու դիպը ավտո պետք ալեր, բավեշ պապա։ Ինտերնետում ինչ գրած է, դեմ տվել։ Հա, ինտերնետում էսի գրած է router։ Լավ, ուրեմն հիմա ուժ ձև ենք անում ռաս։ Հիմա արիեսի լրիվ ռանդոմ էս մեկ անենք։ Լավ, արա։ Նու իմ թիվը, իմ թիվը։ Դոյս առաջի թիվը ասա 4-5 կամ։ Ո՞վ է բուգացի անելու։ Արի 5 արա։ 5 արա, երկրորդ թիվը ես ընտրեմ, արի 3 ու վերջի թիվը ասա մի հատ, 1-ից միջև 9-ը։ Լավ, դու ասա։ 4, դու էլ մի հատ ասա, դու էլ մի հատ ասա։ Ու 5, դի 1000 թվանոց բան ես անում, 4 թվանոց։ Չէ, ես ուզում էի դրա մեջտեղ ընտրենք, բայց 4 ու 5-ի մեջտեղը որն է, 4 եմ դնում։ Որս ի՞նչ կոմբինացիաներ ես անում։ Հոշո։ Դես ավտոն չես։ Դզի չէ, իմ ավտոն 566, չէ, 566։ Լավ, ինքամ զգամստը ես։ Արա, բայց ես չգիտեմ, ասենց ավտո կայս խաղակ մեջ, լուրջ է։ Մի հատ էս ID-ն հիշենք, էլի 574, լավ է ավտո է, բաթը վեց։ Ինչ ապուշցուս ես կարող ընկներ, պատկերացնում ես թե նա խոսքի բան, բայց ինձ ավտոն կա ու սպորտկար։ Так, լմյա սպասի ջնջեն, որ չխառնվենք, 3-րդ ու 1-րդ որ մի 2 ավտո մնա։ Սա 2 ավտո ժողովը մնաց վերջի ռաունդը, էսի։ Ու մնաց 2 ռաունդ, էսի ու պլյուս մի հատ ռաունդ։ Հա, էսի։ Օրո, հələ նա իշքը վխլապուն էս տրուբը քո ստորը հետևից։ Հիմա ի՞նչ մտածում ես ավելի արագ են։ Լավ, արիածում ես ստուգենք։ Արա, լավ, դու բաուզը ստուգես լը։ Ու տեսան ռազգոնը ուժը գա, տեսլայի ռազգոնը միշտ ուժը գա էլեկտրիկ։ Լավ, արի կանգնի։ Սա ես էլի այդ կոմը կայուն չեմ։ Չնայ, հարիվացնում է։ Ոնց կարա BMW-ն Tesla-ից վանելի։ Չէ, ռազգոնը Tesla-ն շատ ուժեղ է, դա էլեկտրիկային, կամ միակամից աբարոտ է ավակում, բայց հետո ես ավելի արագ եմ։ Լավ, այդ։ Դե հարիստ եք կայնի։ Չէ, ընկեր, մենք սենց ենք պատդագալիցը։ Դե աշվի, դե եթե կաս կոգ բանը, նու, դա դարի ձախքում։ 1, 2, 3, դավայ, եթե կաս տեղը սարի։ Ես էլ չեմ տա։ Չէ, ռազգոնը լավն է, չէ, բայց հիմա ասա կթքես։ Օփ, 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 խփում ենք։ Օրա, էլի գնացի։ Ո՞նց անցար։ Չջյուգա, ես չջյուգա։ Արա պավորոտը զանո, զանո, չես։ Այո, այո, քետենս կես Tesla։ Tesla-ի ուրբլեմ փաստեն BMW-ից, ո՞տա էս BMW-ը լավ էլ քշում է, բայց սենց ասեմ, Audi-ի ճանապարհը։ Զանո ուրբլեմը ահավոր է ժողովուրդ։ Պավորոտները ախտեն լամպեն անենց հավես էր ֆռում պրոստը։ Լուրջը ասում ես BMW-ն աղուձից, հետո պրոստը կյանքանն ենք ուպրավլենի անում, վսյո մին, պրոստը, բայց աղուձը լավնա չէ, ասում ես Tesla-ն։ Երջի ռաունդը, ահա չէ, Drag Racing-ում կծխեր ես Tesla-ն։ Հա, այսի ռազգոնը շատ ուժը, ինչ մի միամիտ կարելի ասել ստացվավ, 1-1, հիմա ամենա խնդալուն, ես արդեն գիտեմ ռազմիկի մոտ ինչ ավտը, դրա համար միակամիտ ասեմ, որ ես, լավ չեմ ասի, կարելու եմ թե կրվեմ, Տեսեց ասը վրազնիկ։ Կարշով նա անշնուշք։ Չէ, անշնուշքություն չեմ անում։ Իմ ավտոն միանգամից ասեմ BMW-ը, ես ումս մի հատ իմս ծնվեմ։ Չէ, լավ, այ 601 էլ մի հատ ծնվացրու։ 601, ահա։ Այ։ Սենց ասեմ, եթե ջրով ինձ գիդրավդարս անես, մատրոս չաշկտի կարս կրես։ Կրակի, դավե, կրակի։ Նե, ձերը արնու։ Կրակի, կրակի։ Ա, վսյո, կրվայց։ Նա, էլի խապեց, ուս մեր ավտոն լվամ։ Բասուա գիդրովդար արա սիճերը։ Լավ, դե ես եմ ուստեն։ Նորմալ է։ Так, նու, սենց ասեմ ես, դու կարող ես ինձ… Հել նա էլի է վան անու։ Այի ռազգոն, այի ռազգոն արդին։ Ես եկա չկի աշկատի կվանել։ Չէ, չէ, այի ռազգոն են ընտրել ստրիկ, 2, 3 գնաց, նայքով արակ։ Լավ է լարգ ես, ռազմիք։ Չէ, լավ է լարգ ես, նա իմ զադի է, մս մինս։
Լավ, քարիծ, սա սպորտկարըս կարա դանդաղելի մտերից։ Լավ, լավ, սա դե դու կկրես ինձ։ Ես Նիտրո կանեմ, ոչինչ, չէ՞։ Նիտրո կանես, դա արես կո։ Չէ, լավ, ես քեզ ֆորակ տամ, դից սկսի, դից սկսի։ Եվ պեչիկ ֆորատալ։ Նույս սոմանը։ Դավայ, դավայ։ Ռուլետի կարտին նա։ Ես արդեն միսլիցնա բացում եմ։ Հաշվի։ Կարաս առաջ գաս, չասես իմ կնճիտը արա, դեմ ամի։ Աչե, ախպեր ջան։ Լավ, սա։ Բայց դու գիտես ոնց է պետք է գրես։ Ես պետք է ջուր անեմ հետո, գիտես, չէ՞։ Աշկերիտ։ Всё, դե հաշվի, գնացինք։ Դավայ, լավ։ 3 2 1 Արա մի քիչ չէ դանդաղ հաշվիր։ Լայտը ռուսա տալ, օրիստի։ Որո։ Մի քիչ թե մի քիչ փորատ այն դերը։ Ասա տորոստը դի, չէ՞։ Հա, բենչ արի, դու գաս չի տալիս։ Դե չէ, էսի էսի իզբիենի բլադենցը, էս բենվե ոնց է կամ կրվում։ Ուզենա մեջ եմ կարա կերվում։ Օ, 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 չէ, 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 չէ։ Ավայ կայելի դանդաղը։ Մի հատ կեմ նոր հուպ տամ։ Դե չէ կան, չէ՞, տենց։ Իա, իա, նա ինչ անում։ Ա դու բեզդարոժով գաս քշես, ա դու պետերես։ Հախտեցի։ Օ, նայ չիտեր։ Լավ դա ջան, ոնց հասկացաք հիմա մենք երկուսը ռուլետկա կբացենք եւ ինչ որ ընկնի ռազմիկին ինձ կտա։ Բաբա։ Առաջինը դու բաց, դնամ ի՞նչ ակես տալի։ Ա բայց ես վախենում եմ, դես ինչ, ինչի համար ես հիմա ուզում եմ մաքսիմալ վատ վիդեո ստացվի, որ 2000 լայք չկարան հավաքեն։ Օ՜։ Որ դուրս չէ տա։ Այդ ծնար պապին ոնց ասում կարմիր BMW։ Ես մաքսիմալ չեմ ուզում, արկած այդ փոստը ասեմ, ինչ ID ես ուզում, բայց եթե 2000 լայք հավաքեք, ես կետամ դուրս ու վիդեոն կանեմ այդ ռազմիկի հետ։ Չէ, գոզը լայկա անկապությունը։ Ինչ նայքա։ Անկամ ես կավակես։ Լավ, 10000։ Չէ, լավ, 2000 լուրջ եմ ասում։ Ինչ մի անգամ չեմ ակ 2000, ոնց մի անգամ ցակեմ։ Դավայ, ռազմիկ։ Դավայ։ Ռուլետկեն տուր։ Ռուլետկի մոտը տատու արա։ Կոմոտ արդեն տվել եմ։ Հա, արդեն տվել ես։ Ոչ, տասը։ Առաջինը արի քանոր ես հաղթանում ես, բացեմ, հետո դու բացես, ինչա ինձ ընկնում։ Հերիկա ինձ սպանես։ Կյանք տո կյանք չունեմ ես։ Սպետեր նստեմ չի սպանես ինձ։ Ալը փորձենք կարեք, պրոստ հետաք շկես տեղ վիզիկը։ Սան անդրեսում կա, չէ, ստեկ կարաս։ Ա, չէ կարաս, ոո, հետի թույն է։ Լավ կարաս միտինգ ծրես։ Եսի միտինգ կանք սենք զզեց։ Տակ, նայինք, ինվենտար ենք մտում, բացում ենք, իսպորզվեց։ Վրսում ենք շուտանց, չենք վրսեր ուլետ կայ, միջարոց ես շոչ։ Ա, արդեն լաբան, դանատ ենքավ։ Իշկա։ Ա, 200 ռոդի։ Ես կամ 2 ռուբլի դարը։ Ա, չէ, 90, 90։ Ա, լավ, բաց չբես։ 90 ենք։ Ես սյարապ տենուս։ Կարո՞ղ ավելի հետաքրքիր ստացի, սպասի ավելի հետաքրքիր ստացի, ես մի հատ եկարեմ ռուլետկա այդ 90-ով դոնեյթ, որտեղ ինչ 90։ Մա ես եմ բացում։ Բաց, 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 հա։ Կարո՞ղ քեզ ռուլետկա։ Դավայ, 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 միլիոն տուր, կամավտոր տուր, տանանինայ։ Случайно ксер 200. Միլիոն 90 դոնատա։ 90 դոնատա, հա։ 90 դոնատ էլի, դե միա դու էլ ռուլետ կարարում, պա վտրոմու կրուգու ես ռուլետ կարար արդեն, գնաց վրծում եմ ես, դա կուզում են էլի վրծնենք էլի ռուլետ կեն, դա դոնատ են տարիս որ էլի արնենք, հիմա միա տավտոնք նի, վոպշե պուշկակարը, այսինքն մինուս չենք, հա, հ Իսկ իրոքին։ Ա, ինձ է տալ որդը։ Տակ, ինչ է, ինչ է։ Ինչ կարա վապշեն գնի, պետք մաց սկրին անելն էլ։ Ա, ինչ կպտի էլ են գնի։ Ա, չէ, լավա, սլուջայն ակսեսուար։ Ա, դլավա։ Մի 100000 կարժնա։ Իրական կյանքում էլ է մի այդքան գները գիտարը։ Ահա, այդ արդեն նամասկ ժողջան, իրական կյանք է, դե դուք էլ գուզում իրական կյանք հակ։ Լինքը նկատի վերջնա, այստեղ սաղ չոտքի սարկածա։ Դե ինչ ռազմիկ այսօր հաջողություն։ Всё, пока, пока։ 2000 լայքի մասին չենք բանում, իսկ ռազմիկ մոտ 500-ից ավել։ Պրոմոկոդ հովո, ձեզ կտա 100000 դոլար։ Պլյուս էս կտամ ջեբիցս, էլի 100000 դոլար, եթե հասնեք Երուսաղեմ ռուբլի։ Ռուբլի։ Դոլարասի։ Չէ, ռուբլի շոջան, սա է կրիմնարուս աստան, ստեղ սա ռուբլիա, դոլար չէ։